Սիրելի բարեկամներ, ժողովուրդ, ես ուզում եմ դիմել ձեզ բոլորիդ եւ ասել, որ մի անհանգստացեք, ամեն ինչ նորմալ է մեզ հետ։ Նոր այստեղ լրատվամիջոցներում տեղեկություն է դուրս եկել, իբրև ես ասել եմ, որ Իվանյանի դեպքերի մասին 1992 թվականին մի ձև է մեկնաբանել, որ ես ասել եմ լրիվ հակառակը։ Ես ասել եմ, որ դա պատասխանատուն հենց այս կողմն է, ադրբեջանական կողմն է, եւ դա եղել է մեր իշխանական պայքարի արդյունք։ Բացի դրանից երբեք չեմ ասել, որ գոյություն ունի Իվանյանի ազատագրման համար պարգև։ Դա նույնպես սխալ է ձևակերպված։ Վաղը ես դատարանի նիստի ժամանակ դրա մասին բարձրաձայնելու եմ։ Ընդհանուր առմամբ նորմալ ենք, շատ լավ են վերաբերվում, հատկապես մեկուսարանում որևէ խնդիր չունենք։ Մի անգամ նույնիսկ վատ խոսք չեն ասել, ծուռ հայացք չեն նետել մեր նկատմամբ։ Ինչպես նաև նորմալ է ամեն ինչ դատարանում։ Եվ ավելին, եթե նորմալ չլիներ, այսպիսի քննարկումներ չէինք անի։ Շատ թեժ է երբեմն անցնում, բայց միշտ քաղաքակրթության սահմաններում։ Մնացածը ամեն ինչ նորմալ է, իհարկե շատ ենք կարոտում մեր ընտանիքներին, իհարկե շատ ենք մտահոգված մեր հայ ազգի ճակատագրի մասին, գիշեր-ցերեկ մտածում ենք, բայց ամեն ինչ նորմալ պիտի լինի։ Վաղը հայոց Մեծ Եղեռնի 110-րդ տարելիցն է, հոգով մտքով ձեզ հետ եմ, հոգով մտքով ես լինելու եմ նաև Ծիծեռնակաբերդում, լավ եղեք, պինդ եղեք, մեր մասին մի մտածեք։